85 պատգամավորներով մեկնարկած ազգային ժողովի նիստը սկսեց ցանկացումների վերաբերյալ մտահոգություններով։ Ելքխմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց 2017 թվականին արձանագրված որոշ ապրանքների գնաճի վերաբերյալ ցուցանիշներ, որոնք այս տարի ևս կթանկանան։ ԵՒս որոշակի տոկոսով թանկացել են վառելիքը, դիզվառելիքը, բենզինը եւ լիցքավորման գազը, սա շղթայական ռեակցիայով բերելու է մնացած բոլոր ապրանքների թանկացման։ Այսօրվա լիագումար նիստում քննարկման են ներկայացվել Ծառուկյան խմբակցության պատգամավորների ներկայացրած հարկային օրենսգրքի լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը մերժել էր։ Նախագծի զեկուցող Վահե Ենֆիաջյանը նշեց, որ առաջարկվում է գյուղատնտեսական նշանակության հողերը, տնամերձ և այգեգործական հողամասերը բնակլիմայական աղետների հետևանքով, կարկուտ, երաշտ, թրթահարություն և այլն մշակաբույսերի պտղատու այգիների առնվազն 40% վնասվելու դեպքում տվյալ տարվա համար ազատել հողի հարկից։ Հայաստանի Հանրապետության շուրջ 60% բերի հողերի չեն մշակվում և ավելի խորքային ուսումնասիրելով հիմնական դրդապատճառները մենք ականատեսն ենք լինում, որ հողերը չեն մշակվում, որովհետև կոշտ հարկային քաղաքականություն է վարվում, անմրցունակ վարկային միջավայր է Հայաստանի Հանրապետությունում։ Այդիս պատճառով Հայաստանի Հանրապետության մի շարք գյուղացիներ իրենց հողը մշակելու պարագայում և առերեսելով բնակլիմայական աղետներին կանգնում են ճգնաժամի առջև։ Մեր առաջարկությունը ըստ էության նաև ուզում եմ մատնանշել, որ չի հակասում որևիցե այլ գյուղատնտեսական նշանակության ծրագրերին, թե ներկայում, թե հետագայի հետ կապված, և առհասարակ որպես մոտեցում մեկ օրինակ էլ ուզում եմ բերել։ Դեռևս 2009 թվականին, երբ որ ամբողջ աշխարհը սկսեց խոսել տնտեսական ճգնաժամի հետ կապված, Հայաստանի Հանրապետությունը ևս այդ ճգնաժամից անմասն չմնաց։ Եվ այդ ժամանակահատվածում Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ պարոն Ծառուկյանը հայտարարեց, որ յուրաքանչյուր ճգնաժամի ժամանակահատվածում պետք է հարկային և տնտեսական քաղաքականությունը մեղվի տնտեսվարողի օգտին։ Հայաստանի Հանրապետության պետական բարձրաստիճան պաշտոնյաներ ականջալուր չեղան և հետևանքը տնտեսական խորացվող ճգնաժամներ Հայաստանում հազարավոր փոքր միջին ձեռնարկությունների փակման շղթայական գործընթացներ, որի ականատեսը մենք եղանք։ Այս նախաձեռնությունը նման բովանդակություն ունի։ Մենք պետք է քաղաքական մոտեցում ունենանք, որպեսզի մեր երկրի գյուղացիներին այդ հնարավորությունը ընձեռնենք։ Սա և քաղաքական մոտեցում է, և նոր հնարավորություն է, որպեսզի այն 60% հողերի, որոնք անմշակ են մնում, ըստ էության նոր հնարավորություն ընձեռնվի, ոչ թե մենք փորձենք մեր երկրի գյուղացիներին մղել հարկերի և պարտքերի դաշտ։ Քանի որ ժամանակը քիչ է, չեմ կարող ամբողջական տեսքով ներկայացնել հիմնական խորքային բովանդակությունը, կոչ եմ անում խորհրդարանում բոլոր խմբակցության ներկայացուցիչներին հնարավորություն ընձեռնենք Հայաստանի գյուղացիներին, որպեսզի կարողանան իրենց տնտեսությունը զարգացնել Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե ընտրեն արտագաղթի ճանապարհը։ Մեր հանձնաժողովը դեմ է քվեարկել այս օրենսդրական նախաձեռնությանը, համոզված մի բանում, որ պետական ռեսուրսները նպատակային օգտագործելու մոդելը, մեխանիզմը, մոտեցումը անհամատ ավելի արդյունավետ է։ Այն մտահոգիչ վիճակագրությունը, որ մեր մշակվող հողերի 60% չի մշակվում, 100 հազարավոր տոննա ծորեն է ներկրվում յուրաքանչյուր տարի Հայաստան, կարծում եմ սա բավարար այսպես ազդակ է, որպեսի քաղաքական կամք դրսևորենք նման առաջարկություններին ընթացք տալու համար։ Եվ եթե մասնավոր անձինք, օրինակ Գագիկ Ծառուկյանը, կարող է գյուղացիներին շուրջ 500 հազար դոլարի պարտքը պարզապես զրոյացնել բնական աղետի հետևանքով առաջացած, կարծում եմ այս դեպքում առավել քան օրախնդիր է նման հարցերը դարձնել առաջնային։ Կարծում եմ կարող ենք քննարկման առարկա դարձնել այս դահլիճում և ոչ թե մերժել առանց քննարկելու։ Պարզ է, որ հանձնաժողովում քննարկվել է, բայց տվյալները ներկայացում, կարծում եմ, արժե այստեղ քննարկել, մենք կողմ ենք քվեարկելու։ Քաղաքական մեծամասնությունը շատ դեպքերում խորհրդարանական դիմությանը քննադատում է պոպուլիզմի մեջ։ Ասացեք, խնդրեմ, այս ներկայացված նախագծում ինչն է պոպուլիզմ։ Ուղղակի մենք ասում ենք, որ եթե կամայական միշտ տրվել է այդ օգնությունը, եկեք օրենքի շրջանակներում մենք կարողանանք մեր գյուղացիական տնտեսությամբ զբաղվող անձանց կարողանանք օրենքով օգնել։ Այս օրենքում որևէ մի խոսք չի գնում այն մասին, թե ինչ գործիքակազմով տրամադրել։ Այս օրենքում ընդհանրապես ասում եք, դրա փոխարեն սահմանեք արտոնություն հողի հարկից։ Հարգելի գործընկերներ, եթե այդքան վստահ եք
որ այս նախաձեռնության մեջ դուք ներկայացնում եք արդարացի դրդապատճառներ, ի՞նչն է պատճառը, որ հնարավորություն չեք տալի խորհրդարանում քննարկվի այն հարցը, եւ օրենքի նախագծում շատ հստակ ասվում է բնակլիմայական աղետների հետևանքով կարկուտ, երաշ, ցրտարություն եւ ասվում է, որ գնահատում է լիազոր մարմինը, ինչի մասին եք խոսում։ Նախագիծը լիագումար նիստում խմբակցության առաջարկած փոփոխությունները դրվեց քվիարկության և մերժվեց 34 կողմ և 54 դեմ հարաբերակցությամբ։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանն ներկայացրեց մեկ այլ փոփոխություն, որը ևս առաջարկել էր ծառուկյան խմբակցությունը, այն վերաբերում էր եկամտային հարկին։ Մեր կողմից նախաձեռնվել է եկամտային հարկի հետ կապված փոփոխություն, որը ենթադրում է հետևյալը. Նախ եւ առաջ միջև 150,000 դրամ եկամուտ աշխատավար ստացողների համար հունվարի 1-ից գործող 23%-ը իջեցնել 21%-ի, 150,000 դրամից միջև 300,000 դրամ ստացողների համար գործող հունվարի 1-ից 28%-ը իջեցնել 26%-ի, այնինչ որ կար նախկինում միջև հունվարի 1-ը։ Այս փոփոխությունների անհրաժեշտությունը պայմանավորված է հետևյալ գործոններով. Առաջինը, 15 թվականից հետո կառավարությունը թոշակ աշխատավարձ չի բարձրացնում եւ միջնաժամկետ ծախսերի ծրագրովել ենթադրում է, որ եւս 3 տարի, միջև 20 թվականը ներառյալ, եւս չի բարձրացնելու։ Երկրորդը, ստեղծված իրավիճակը եւ գնաճը չի կրում դասակարգային, խմբային կամ ոլորտային բնույթ, այսինքն չի վերաբերվում մենակ գյուղացիությանը եւ ընդհանրապես եկամտային հարկը գյուղատնտեսական ոլորտի աշխատողների հետ կապ չունի, քիչ հետո ես կբացատրեմ, որտեղ նրանք եկամտային հարկով չեն գանձվում, այսինքն եթե մենք ասում ենք, որ ուրեմն առաջիկայում թոշակ աշխատավարձ չենք բարձրացնում եւ մի ոլորտ չի վերաբերում բոլորին, այդ դեպքում ամենագործուն միջոցը լինելու է եկամտահարկի նվազեցումը, որով հետեւ գնաճի զսման մեխանիզմները կարող են կրել միայն մասնակի բնույթ։ Արդեն իսկ մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ եւ դիզվառելիքի, եւ սեղված գազի, եւ բենզինի գծով հիմնականում հարկային բեռի աճի արդյունք է։ Ես օրինակը բերեմ սեղված գազի մասով, եթե 16.7 դրամ կազմում է ակցիզային հարկի 3 անգամի աճը եւ 3 դրամի կարգի կազմում է այդ աճի արդյունքում ավելացված արժեքի հարկը, այսինքն 20 դրամ։ Մեր հանրապետությունում մոտավորապես տարեկան ծախսվում է 500 միլիոն խորհրդ մետր սեղված գազ, այսինքն մենակ 20 դրամի ավելացումը պետական բյուջե բերում է 10 միլիարդ դրամ։ Բենզինի ավելացումը 25,000-ից 40,000 դրամ ակցիզի տեսքով բերում է լրացուցիչ մոտ 3 միլիարդ դրամ։ Դիզելային վառելիքի աճը, որոշակի առանձնատկություն ունի, որովհետև հաշվացման մեխանիզմի մեջ է որոշակի աճ։ Ուրեմն ծխախոտի աճը 5.2 միլիարդ դրամ։ Ավելի, երբ որ մեզ ասեն, թե բա որտեղից այդ գումարները, դա առելի բեռ է բյուջեի վրա, պետք է երկու արգումենտ բերենք։ Առաջի արգումենտը այն է, որ այն գումարը, ինչ որ ենթադրում ենք, դա ոչ թե ամբողջական մեզ պետք է, որտեղ եկամտարկը ամիս-ամիս է գանձվում, այլ դա ծախսվելու է, այսինքն մարդը չի խնայելու, ում որ մենք տալիս ենք 3,000-4,000 դրամ, որպեսզի ինքը չի խնայելու, ինքը անպայման ծախսելու է գազ, էլեկտրաէներգիա, տրանսպորտ եւ այլն, այսինքն ինքը 3 ամիս հետո անպայման բյուջե կգա, սա հստակ է, սա տնտեսագիտական որևէ բանի հետ չի կարող, եւ մյուս հանգամանքը կայանալու է նրանում անպայման, որ մենք 1.3% տնտեսական առաջանցի աճը հենց փակելու է այդ ամբողջ ծախսերը, այսինքն խնդրեմ, այսօր կանե համար 3.2%, ասում եք 6%-ից աճ, 18 թվի համար գրել ենք 4.2, խնդրեմ, 1%-ից ավել աճը բերելու է փակի, այսինքն հավատում ենք, որ տնտեսական աճ ունենալու ենք, այսքանը սա չի կարող կրել հատվածային բնույթ, պետք է ժողովրդին շանս տալ, որպեսզի ժողովուրդը շնչի։ Փոքր քայլերով մենք խնդիր չենք կարողանում լուծել, այդ իսկ պատճառով մենք հանձնաժողով գոնե հանրապետականներ ձեռնպակ վերկեցինք այս օրենսդրական նախաձեռնությանը, մնացածը թողնում եմ ձեր դատի։ Ես կոչ եմ անում խորհրդարանական մեծամասնությանը չդառնալ կառավարության կցորդը, անհարմար է, մեծ-մեծ խոսում եք պարլամենտարական պետության անցման մասին, խորհրդարանի դերի մասին, բայց կառավարությունը ոնց մատով ճտացնում է, բոլորդ նստած հլու հնազատ ենթարկվում եք, կոչ եմ անում բոլորին կողմ քվեարկել նախաձեռնության։ Հարգելի գործընկերներ եւ պարոն Խոսրով Հարությունյան, եթե կարողանաք արմատական լուծումներ անեք, կանեիք, չեք կարողանում, նրա համար էլ եղած լուծումները իրավունք չունեք նսեմացնելու, 100 դրամն էլ է փող, 3000 դրամն էլ է փող, մեր մոտ ի՞նչ է, դուք թվերը ներկայացրեք, 615,000 աշխատող ունենք, գյուղացիության ոլորտի աշխատողներին հանած, որից 553,000-ը
550 ստանում են միջև 150 000 դրամ աշխատավարձ։ Ուրեմն մենք ունենք աշխատող աղքատներ, բարի եղեք, թվերը ճիշտ ներկայացրեք եւ գնանք այն ուղղությամբ, որպեսզի որոշակի գումար մարդկանց մոտ լինի, որ վճարունակ պահանջարկ ձևավորեն։ Դուք հարկերը բարձրացրել եք, պարոն Հարությունյան։ Դուք ակցիզային հարկը բարձրացրել եք։ Եվ արմատական լուծումները տվել եք արդեն, թանկացրել եք ամեն ինչ։ Հիմա էլ արմատական լուծումներ եք ուզում տաք, տվեք։ Այս նույն մոտեցումը ոչ միայն այս օրենքին է վերաբերում, այլև այլ օրենքների։ Ներկայացրել ենք լրացում աշխատանքային օրենսգրքում զոհված ազատամարտիկների կամ առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ձեռբերած ազատամարտիկների ընտանիքի անդամներին հաստիկների կրճատման դեպքում արտոնություն տալու մերժելեն, ասում են սպասեք նոր աշխատանքային օրենսգիրքը կընդունվի, նոր այդ հարցին կանդրադառնանք։ Սա ոչ սոցիալական պետության գաղափարից է բխում, ոչ ազգբանակ հայեցակարգից, ոչ էլ բարոյականության որևէ նորմից։ Ծառուկյան խմբակցության կողմից ներկայացրած առաջարկությունները արդարացի են եւ հիմնավորեն, և որպես հակադրում այն մոտեցումները, որոնք որ ներկայացվում և մեկնաբանվում են, ավելի շատ նմանվում են պլացեբոյի էֆեկտի, որը իր մեջ որևիցե բովանդակություն չունի և պարունակում է որպես այդպեսի ներշնչանք, իրականությունը դրանից չի փոխվում։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանը երկու նախաձեռնությունների մերժումից հետո հայտարարեց, որ խորհրդարանական մեծամասնությունը թքած ունի իր իսկ որդի գրած նոր քաղաքականության դեմ։ Երկու նախագծերի մերժումը Ծառուկյան Դաշինքի մեկ բանի մասին է խոսում, որ խորհրդարանական մեծամասնությունը ուղղակի թքած ունի իր իսկ տարփողած պարլամենտարիզմի վրա, նոր աշխատավոչ եք որդի գրել, ինչ նախաձեռնություն ներկայացնում եք, ասում եք մենք հետագայում սրան արմատական լուծում ենք տալու, այո, հարկերը բարձրացնելով եւ այսօրվա խայտարակ թանկացումների պատասխանատուն դուք եք, դուք այդպես եք արմատական լուծումներ տալի ցանկացած հարցերին։ Իդեպ, երբ ժամանակին դեռևս ամիսներ առաջ մենք խոսում էինք գնաճի մասին, բոլորը բերանները ջուր էին առել, երբ որ ասում էինք, որ տարբեր մանր ժուլիկ տնտեսվարողներ օգտվելով այս խառը իրավիճակից արհեստականորեն բարձրացնում են գները, մեզ ասում էին դա պոպուլիզմա, դրա փոխարեն զբաղվում էին դեմագոգիայով, ասելով որ օրինակ Պորտուգալիան սմբակը եւ փղոսկրը, հարց եմ տվել, ասել եմ ի՞նչն է էժանացել, ասել եմ Պորտուգալիան սմբակը եւ փղոսկրը, հիմա ով է պոպուլիզմը, պոպուլիստներ եք դուք, դեմագոգներ եք դուք։ Եվ իդեպ, պարոն Բաբլոյան, ձեր խորհրդանական լսումների ժամանակ խնդրում եմ չմոռանալ եւ հրավիրել այն ժուլիկ տնտեսվարողներին, ովքեր օգտվելով այս խառը իրավիճակից, օրինակ առաջին անհրաժեշտության սպառողական ապրանքների եւ նաեւ դեղերի շուկայում խայտարակ գնաճ են ապահովել, այն դեպքում, երբ միջազգային շուկայում նշալ ապրանքատեսակներից որևէ մեկի գինը չի բարձրացրել, անհարմար է այստեղ խոսել պոպուլիզմի եւ այլի մասին, լինելով բացարձակ դեմագոգ։ Ձեր վերաբերմունքը, պարոն Խոսրով Հարությունյան, տասնյակ կիլոմետրերով հեռու է տնտեսագիտությունից այս օրենքի նկատմամբ, ոչ թե 1-2, տասնյակ կիլոմետրերով։ Եվ տնտեսագիտությունը սիրում է թվերով խոսել, թվերով, ասում եմ 1.3% տնտեսական աճը կոմպենսացնում է այդ իջեցումը եկամտահարկի։ Այդ դեպքում հարց է առաջանում, բա որ 24.4%-ից իջացրել է 23%, որը 800-900 դրամ է իջացնում, ինչի մասին է խոսքը, այսինքն այդ դեպքում կարելի է, որ եւս 2% իջացնենք, չի կարելի, դա ի՞նչ երկակի ստանդարտներ է, դա տնտեսագիտության հետ որևէ կապ ունի։ Ազգային ժողովի պատգամավորները քննարկել են նաև 2014 թվականի Իրաքում Եզդի ժողովրդի նկատմամբ ցեղասպանության դատապարտման մասին նախագիծը։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր, եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանը շեշտեց, որ ցավալի է, որ 21-րդ դարում եւս շարունակվում են նման ցեղասպան գործողություններ։ Ցեղասպանությունը այն, ինչ որ կատարվել է Իրաքում Եզդիների հանդեպ, նաև երեխաներին բռնի կերպով փոխանցելով կրոնական այլ խմբերի, հաշվի առնելով վերո թվագրյալը, ես 1 րոպե անգամ կասկած չունեմ, որ այնինչ արդեն 2016-ին նաև 15-ին միջազգային տարբեր կառույցներ եւ տարբեր երկրներ որակել են որպես ցեղասպանություն, Հայաստանի խորհրդարանը համարելու է այս, ինչ տեղի է ունեցել Իրաքում Եզդի ժողովրդի հանդեպ ցեղասպանություն, եւ միաձայն վավերացնելու է հայտարարության նախագիծը։ Այս քարոջային ազգային ժողովի պատգամավորների ուշադրության կենտրոնում կլինի 1 տասնյակից ավելի հարցեր, դրանց մի մասը պատգամավորներն արդեն քննարկել են անցած տարի։ Գրիգոր Գևորգյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն,